Եմ ամբյոնի մոտ հրավիրել Դանիել Իոնիսյանին, իրազը քաղաքացիներ միավորում։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ, ազգային ժողովի մեծագույն փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, տիկնայք եւ պարոնայք։ Սա կարևորագույն հարց է, ես ուրախ եմ, որ հեղափոխությունից հետո ի վերջո առաջին անգամ կուսակցությունների մասին օրենքը դառնում է հանրային քննարկման առարկա։ Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ կուսակցական համակարգը սպանվել է։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցական համակարգ կուսակցությունների ինստիտուտ ըստ էության չկա։ Կուսակցությունների ինստիտուտի նկատմամբ հանրային վստահությունը տարբեր բավական վստահելի սոցհարցումների համաձայն 2-ից 5%-ի միջակայքում է։ Այս խորհրդարանի ֆունկցիան է լուծել այս կարևորագույն խնդիրը՝ կատարել կուսակցությունների կերտել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում։ Եթե այս խորհրդարանը չհաջողվի այս հարցում, ապա մենք վախենամ երբեք չենք ունենա խորհրդարանական ժողովրդավարություն Հայաստանի Հանրապետությունում։ Այն միջազգային փորձը, որն այստեղ մեջբերվում է, 90%-ով ռելևանտ չէ Հայաստանում ստեղծված իրավիճակի հետ։ Պետք է բերել այն երկրների օրինակը, եթե այդպիսի երկրներ կան, որոնցում ոչ կուսակցական ուժերի կողմից կատարվել է ժողովրդավարական տրանսֆորմացիա և որտեղ հետո ձևավորվել է կուսակցությունների ինստիտուտ, կարճ ժամկետում ձևավորվել է կուսակցությունների ինստիտուտ, և որտեղ չկա կուսակցությունների քաղաքացիների կողմից կուսակցություններին ֆինանսավորելու ավանդույթներ։ Եվ պետք չի բերել այն երկրների օրինակը, որտեղ տասնամյակներ շարունակ արդեն ձևավորված է կամ ձևավորվել է տասնամյակների ընթացքում կուսակցական համակարգ։ Ես ասում եմ, որովհետև մենք պետք է հստակ հասկանանք, որ ոչ թե պետք է զարգացնել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում, այլ պետք է ստեղծել կուսակցությունների ինստիտուտը Հայաստանում։ Կուսակցությունների ինստիտուտի ստեղծման հիմնական լծակներից մեկը եւ ամենակարևորը դա կուսակցությունների հանրային կամ եթե կուզեք պետական ֆինանսավորումն է։ Բոլորս ենք հասկանում, որ պետական ֆինանսավորումը պետք է արմատապես ավելացվի, բայց ինչ մեխանիզմով, որ մեխանիզմով պետք է որոշվի, թե որ կուսակցությունը ինչքան գումար ստանա։ Եվ միանգամից արձանագրեմ, որ հանրային ֆինանսավորման թե գործող և թե հայեցակարգով առաջարկվող մեխանիզմը, այդ թվում նաև այն մեխանիզմը, որը Լուսավոր Հայաստանն է առաջարկում, էապես չեն տարբերվում։ Երկուսն էլ ենթադրում են, որ ֆինանսավորումը կապված է վերջին ընտրությունների արդյունքների հետ և նոր ուժերին հնարավորություն չի տալիս զարգանալ և մտնել քաղաքականություն։ Միգուցե իմ քայլին ձեռք է տալիս կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ձեռք է տալիս կոնկուրենցիայի մեջ լինել հին ուժերի հետ։ Բայց ես սրտանց չեմ ուզում հավատալ, որ հեղափոխությամբ իշխանության եկած այդ ուժը այդ շահը կգերադասի, ավելի բարձր կգնա տեղում կդնի, քան հանրային ու պետական շահը։ Ասենք, թե ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ընձեռնել հնարավորություն, որ այցելելով հարկային կամ որևէ այլ մարմին, կարողանան ինքնուրույն որոշեն, թե իրենց վճարած հարկի որոշակի ենթադրենք 0.1 կամ 0.2%-ը որ կուսակցության ուղղվի։ Այս կարգավորմամբ մենք 3 խնդիր կլուծենք։ Նախ եւ առաջ քաղաքացիները հնարավորություն կստանան մասնակցել և ազդել քաղաքականության վրա ոչ միայն ցույցերի փողոց փակելու կամ 5 տարին մեկ տեղի ունեցող ընտրությունների միջոցով։ Երկրորդը ի վերջո կիմանանք, թե որ կուսակցությունը քանի իրական համակիր ունի։ Ոչ թե որ կուսակցությունը քանի ստորագրություն կարող է հավաքել պետական գրանցման համար, այլ իրական էքսկլյուզիվ համակիր, որը հենց այդ կուսակցության համակիրն է, այդ կուսակցության համար ինչ որ գործողության է պատրաստ գոնե մի հատ այցելի հարկային մարմին և մի հատ դիմում տալուն։ Եվ միգուցե վերջում նաև հնարավորություն կլինի կարգավորում մտցնել, որով կսահմանվի, որ ենթադրենք այն կուսակցությունները, որոնք նույնիսկ 50 կամ 100 այդպիսի համակիր չունեն, այդ կուսակցությունների գործունեությունը պետք է կասեցվի։ Երրորդ ամենակարևոր արդյունքը առաջարկող մեխանիզմի դա այն է, որ կարգավորման մենք դուրս կգանք կուսակցությունների ֆինանսավորման փակ շղթայից։ Տեսեք, թե գործող, թե առաջարկող մեխանիզմով
Կուսակցությանը ֆինանսավորում ստանալու համար պետք է վերջին ընտրություններին ցուցաբերել լավ արդյունք։ Լավ արդյունքի համար պետք է փող։ Եվ արդյունքում ստացվում է փակ շղթա։ Այս մեխանիզմով մենք զարգացման հնարավորություն կտանք նաև այն կուսակցություններին, որոնք վերջին ազգային ժողովի ընտրություններին չեն մասնակցել կամ նոր են ստեղծվել, նոր գաղափարներով են մտնում քաղաքականություն։ Կամ վերջին ընտրություններին մասնակցել են, բայց նոր են եղել և էական քանակությամբ ձայն չեն կարողացել հավաքել։ Հայեցակարգում այս մեխանիզմի մասին նշել եք, պարոն Դանիելյան, այսինքն ձեր ղեկավարությամբ, որ այն պարունակում է ռիսկեր և կարող է կիրառվել տարիներ անց, երբ ներդրվի եկամուտների համընդհանուր հայտարարագրումը։ Ոչ, ոչ և նորից ոչ, այս մեխանիզմը Հայաստանի Հանրապետությունում պետք է այժմ, պետք է այսօր, նույնիսկ պետք է մեկ տարի առաջ, 5-10 տարի հետո այդ մեխանիզմը պետք չի անկախ նրանից, հիմա ինք ընդունվի, թե չի ընդունվի, որտև 5-10 տարի հետո մենք կամ կունենանք կայացած կուսակցական համակարգ և կկարողանանք կուսակցությունների հանրային ֆինանսավորումը կապել վերջին ընտրությունների հետ, ինչպես դա միջազգային փորձում է, կայացած ժողովրդավարական երկրներում է, կամ մենք չենք ունենա կուսակցական համակարգ և այլևս էական չի լինի, թե ինչ մեխանիզմ մենք կսահմանենք։ Եվ նաև ասեմ, որ այս մեխանիզմի կիրառման ռիսկերը բավական կառավարելի են, այս առումով բավարար է ընդամենը ընթերցել, աչքի տակով անցկացնել քրեական օրենսգիրքը և պատկերացնել, թե ինչ իրավակարգավորումներով կարելի է կառավարել այս մեխանիզմի կիրառման ռիսկերը։ Եվ ասեմ ավելին, ես ճիշտ ասած դժվարությամբ եմ պատկերացնում, որ ինչ-որ մեկը կարողանա բացատրի, թե ինչ կապ ունի եկամտային հարկի որոշակի մասի կուսակցությանը, որոշակի կուսակցությանը ուղղելու մեխանիզմը եկամտների համընդհանուր հայտարարագրման հետ։ Եթե որևիցե մեկը սրա բացատրություն տա, ես իրականում շատ շնորհակալ կլինեմ։ Ուրեմն, այո, 15 վայրկյան խնդրում եմ, տիկնակ և պարոնայք, այս հայեցակարգը չի արտահայտում հեղափոխության տրամաբանությունը և հեղափոխության տրամաբանական և դրա պրոցեսների շարունակության էությունը, չի արտահայտում Հայաստանում ստեղծված իրականությունը։ Այս հայեցակարգը բնականաբար կողջունվի միջազգային հանրության կողմից, որովհետև բավարարում է բոլոր good practice-ներին, բայց այդ good practice-ները այն երկրների համար են, որոնց իրականությունը այլ է, որոնք տարիներ շարունակ, տասնամյակներ, դարեր շարունակ ստեղծել են կուսակցական համակարգ և ոչ թե խնդիր ունեն այժմ կարճ ժամկետում սպանված կուսակցական համակարգը վերականգնել կամ ավելի ճիշտ ստեղծել կուսակցական համակարգ։ Այս հայեցակարգը կողջունվի միջազգային հանրության կողմից, այդ չի լուծի այն խնդիրները, որոնց առջև կանգնած է Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։